Ձեր թաքցրած կերպարը թաքցնում է իր դեմքը։ Այո, շորտ ո՞նց կլինի, որ գտնենք ինձ հիմա։ Դին դի դին դի դին դի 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 դին։ Ուրեմն այս տեսահոլովակում մենք միասին փորձելու ենք գտնել Սենթ Հովին, Կարլ Կոմեդին եւ վերջում նաեւ կփորձեմ գտնել ես ինքս ինձ, Ջենին։ Դե ինչ, սկսեցինք։ Դին դի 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 դම්։ Ձեր թաքցրած կերպարը խաղում է կամակնի իգրի, այսինքն խաղում է խաղեր։ Մենք առաջինը կփորձենք գտնել Սենթ Հովին։ Այո։ Ձեր թաքցրած կերպարը ռուս է։ Ոչ։ Ձեր թաքցրած կերպարը ռեպեր է։ Ոչ, Սենթ Հովը ռեպի հետ ընդհանրապես կապ չունի։ Նետ։ Ձեր թաքցրած կերպարը կապ ունի չատ ռուլետկայի հետ։ Ահա, կապ ունի։ Ձեր թաքցրած կերպարը ունի վիդեո ակինատորի հետ։ Ահա, ունի, ունի։ Yes։ Ձեր թաքցրած կերպարը ունի երեխա։ Այո։ Սենթ Հով, մեկից մեկ գտանք, շատ հեշտ։ Հիմա եկեք փորձենք գտնել Կարլ Կոմեդիին։ Ձեր թաքցրած կերպարը խաղում է կամակնի իգրի։ Ոչ։ Ձեր թաքցրած կերպարը երգիչ է։ Այո։ Ձեր թաքցրած կերպարը ունի երեխաներ։ Ոչ։ Ձեր թաքցրած կերպարը կապ ունի ինչ-որ խաղերի հետ։ Ոչ։ Ձեր թաքցրած կերպարը աղջիկ է։ Ոչ, Կարլ Կոմեդին տղա է։ Ձեր թաքցրած կերպարը ռեպեր է։ Ոչ։ Նա Կարլ Կոմեդին երգիչ է, բայց ռեպեր չէ։ Ձեր թաքցրած կերպարը հայ է, իհարկե, այո։ Живёт в Америке, да։ Ձեր թաքցրած կերպարը հայտնի է, այո։ Ձեր թաքցրած կերպարը երգում է հայկական երգեր, այո, հավատա քեզ, հավատա քեզ, գտանք Կարլ Կոմեդին։ Դե եկեք փորձենք նաև գտնենք ինձ։ Գնացինք։ Ձեր թաքցրած կերպարը խաղում է խաղեր, իհարկե, այո։ Ռեպեր է, ոչ։ Ակտյոր է, դերասան է, ոչ։ Ունի երեխաներ, ես չունեմ երեխաներ, խաղում է PUBG Mobile, ոչ։ Խաղում է Minecraft, ոչ։ YouTuber է, да։ Ապրում է Ռուսաստանում, ոչ, ես չեմ ապրում Ռուսաստանում։ Խաղում է խաղեր, իհարկե, այո։ GTA, ոչ։ Roblox, да։ Ձեր թաքցրած կերպարը խոսում է անգլերեն, yes։ Ձեր թաքցրած կերպարը կապ ունի Պոկեմոնի հետ, ոչ։ Շատ հետաքրքիր կլինի, որ կարողանանք գտնենք ինձ։ Փորձենք։ Ձեր թաքցրած կերպարը խաղում է խաղեր, ոչ։ Ոչ։ Ձեր թաքցրած կերպարը աղջիկ է, ոչ։ Ձեր թաքցրած կերպարը ստեղծել է իր խաղը, ոչ։ Ձեր թաքցրած կերպարը խոսում է ռուսերեն, ոչ։ Ձեր թաքցրած կերպարը թաքցնում է իր դեմքը, այո։ Շորտ ո՞նց կլինի, որ գտնենք ինձ հիմա։ Շորտ, ինչ հարցերը դժվարացավ։ Ձեր թաքցրած կերպարը հայ է, այո։ Ձեր թաքցրած կերպարը կապ ունի Minecraft-ի հետ, ոչ։ Դարձակ։ Շորտ ման է գալիս ինձ և կտա դարձակին։ Չէ։ Չէ, ոչ, ոչ, դուք սխալվեցիք այս անգամ։ Հիմա փորձենք ավելացնենք ակինատորում նաև ինձ։ Տեսնենք կարող ենք։ Լավ։ Ինչպես հասկացաք, մենք չկարողացանք գտնենք ինձ այս վիդեոյում։ Ակինատորը չկարողացավ փնտրել մեզ։ Իսկ դուք դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, գրեք կոմենտներ այս վիդեոյի տակ։ Այն որ ակինատորը ինձ հարց տվեց, ձեր դեմքը փակ է, ինձ թվում է, որ կկարողանար գտնել, այն էլ չկարողացավ, սխալվեց, գտավ ինչ-որ մի հատ ուրիշ յութուբերի։ Դուք դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, կհանդիպենք հաջորդ վիդեոներում, հաջողություն։ Գրեք կոմենտներ։